Ծովի մակարդակից մոտ 1900 մետր բարձրության վրա նույնիսկ վաղ գարնանը ձյունառատ տանիքի տակ հոլանդական վարդերը հարմարավետ են զգում։ Հոլանդացի մասնագետներն անգամ, որոնք գործի մեկնարկային փուլում եկան, օգնեցին, ժամանակ առ ժամանակ էլ այցելում են ընթացքին հետևելու, արդյունքի զարմացած են։ Նաև իրենց համարել էր բարդ այս կլիմայական պայմաններում ծաղիկներ աճեցնելը, բայց մեր օգնությամբ իրենք նույնպես կարողացան հասկանալ, որ այո, այս ծաղիկները նաև այսպիսի կլիմայական պայմաններում կարելի է աճեցնել։ Որակական տեսանկյունից չենք զիջում եվրոպական շուկային, նույնիսկ կարող ենք ասել, որ ավելի լավ որակ ենք տալիս։ Սևանի տարածաշրջանում մոտ 1.5 տարի առաջ հիմնված այս ջերմատունը մարզում առաջինն ու ամենախոշորն է։ 4 հեկտարի վրա 14 տեսակի վարդ են աճեցնում՝ փնջային, հատիկավոր, անգամ հաջողացրել են էքսկլյուզիվ մի տեսակ՝ պիոնանման պրիսցելա բերել տեղայնացնել։ Հայաստանում մենք ենք կարողանում աճեցնել, սա է։ Հստակ երանգ չունի, դեղին, նարնջագույն երանգները անընդհատ իր մեջ այդ խաղը լինում է, դրա համար շատ ժամանակ մենք նույնիսկ քամելոն ծաղիկ ենք ասում։ Ջերմատունը շահագործվել է 2022-ի սեպտեմբերից, նոյեմբերին արդեն սկսել են ծաղկաքաղը, շուրջ տարին օրական մինչև 12,000 հատ վարդ են հավաքում, տեսակավորում, պահեստավորում։ Երկարացողուն, երկարակյաց, մինչև 1-ամիս դիմասկուն գունառատ բերքի 90% իրացնում են ռուսական շուկայում։ Վերջի սերնդի հագեցվածության ջերմատուն է, այն բոլոր տեխնոլոգիական հագեցվածությունը, որը անհրաժեշտ է ծաղիկի համար, ապահոված է։ Ցանկացած գործողություն, որոնք մենք կատարում ենք բույսի հետ, ամբողջությամբ համակարգված է։ Ընդհանուր 3.7 միլիարդ դրամի ներդրում է արվել բիզնես ստարտը տալ ու գործն առաջ տանել, օգնել է նաև պետական աջակցությունը։ Օգտվել ենք լիզինգի ծրագրից և տոկոսագումարներից շուրջ 1 միլիարդ դրամը սուբսիդավորվել է կառավարության կողմից։ Ամիսներ առաջ կառավարությունը ջերմատնային տնտեսությունների զարգացման աջակցության մի նոր ծրագիր էլ շրջանառության մեջ դրեց՝ ապահով տանիքի տակ նորագույն տեխնոլոգիաներով կառավարվող հեկտարների ավելացման, ավելի մրցունակ արտադրանք ստանալու, արտահանելու գործընթացները խթանելու համար մաչելի վարկային ռեսուրսներ ներգրավելու հնարավորություն տվեց։ Առավելագույնը 3 միլիարդ դրամի չափով, տոկոսադրույքի 10%-ի սուբսիդավորմամբ։ Վարկի մարման առավելագույն ժամկետ 8 տարի է, շահառուի դիմումով ֆինանսական կառույցը կարող է սահմանել վարկի մայր գումարի և տոկոսադրույքի համար արտոնյալ ժամկետ մինչև 12 ամիս։ Մրցակցային շուկայում ստեղծելով շատ բարձր պահանջարկ, այժմ նախատեսում ենք օգտվել պետության կողմից առաջարկվող նոր ծրագրից և ընդլայնել ջերմատունը կրկնակի չափով։ Գործողի հարևանությամբ նոր ջերմատան շինարարությունը շուտով կսկսեն, մինչև տարեվերջ պլանավորում են կավարտեն։ Նոր ծրագիրը առավելագույնը 1.5 տարի է տալիս ջերմատուն կառուցելու համար։ 1.5 ջերմատան մակերեսը պետք է կազմի 1 հեկտար և ավելի։ 2023-ից մեկնարկած ծրագիրը կգործի մինչև 2026-ը, հասանելի է հանրապետության բոլոր մարզերում։